Անարդար բլից հարցեր Իրինային, ինչու անարդար, որովհետև Իրինայի ընտրության բոլոր պատասխանները պետք է սկսվեն Թտարով։ Ում ես տեսել անցած գիշեր Երազիտ։ Թաթուլին։ Երկիչ։ Այո։ Բոմ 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 տենց։ Ահա, այսպես։ Ինչ կդառնայի, եթե ծնվեիր Սիբիրում։ Թիթեր։ Չկան դե թիթեր։ Ես կդառնայի։ Սատկեր շատ շուտ։ Չես կարա։ Շարունակի։ Ով սիրուն, սիրուն ինչու։ Փուլացար։ Սրտիս գաղտնիքը չիմացար։ Ինչ ես անում, երբ գլուխը ցավում է։ Թփրտում։ Ասա երեք դժվար բառ։ Ոյ, թաթալոշ, թփրոշ, թուլա։ Շատ դժվար է թուլան։ Ինչ կոմենտ չէր ուզի, որ գրան այս վիդեոյի տակ։ Հա։ Տրի մաստից։ Շատ են գրում այդ կոմենտը։ Ինչ ձեն ես անում, երբ մազերիցդ քաշում են։ Ինչ կասես, երբ հանդիպես վամպիրի։ Թաթալոշ կուտես։ Okay.